Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի 2014 թվականի ծրագրի քննարկման ընթացքում ավելի շատ խոսվեց գազային պայմանագրերի մասին։ Եզրափակիչ ելույթներից հետո արտարոց հայտարարություն արեց ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը, ով պարբերաբար դժգոհում էր, որ ընդդիմադիր ուժերը ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու հարցում չեն ներգրավել նաև մեծամասնությանը։ Ընդդիմության սուր քննադատությունից հետո պարզվում է, մեծամասնությունը առաջիկայում ստեղծելու է հնարավորություն, որպեսզի ընդդիմությունը հարցերը քննարկելու հնարավորություն ունենա։ Դուք նախաձեռնել եք այդ հանձնաժողովը ստեղծելու համար։ Ստեղծելու ենք և բոլոր հարցերը քննարկելու ենք անպայման, ու ես պիտի խնդրեմ, որ բոլոր քաղաքական ուժերը ակտիվ մասնակցություն ունենան, ասաց Հովիկ Աբրահամյանը։ Նա չմանրամասնեց, թե ինչ ձևաչափով է գործելու ստեղծվելիք այդ մարմինը։ Այնուհետև պատգամավորները անդրադարձան դատախազության մասին և ազգային ժողովի կանոնակարգ օրենքում լրացումներ կատարելու մասին խորհրդարանի բոլոր ուժերի առաջարկին։ Խոսքը գլխավոր դատախազի կողմից խորհրդարանում բանավոր տարեկան հաշվետվություն ներկայացնելու մասին է։ Իդեպ այս առաջարկի հետ կապված ձեր խորհրդարանի նստաշրջանի մեկնարկը պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկումներն այնքան էին թեժացել, որ գործը հասել էր միմյանց վիրավորելուն։ Այդ անգամ արդարադատության փոխնախարար Գրիգոր Մուրադյանն էր ներկայացնում կառավարության կարծիքը։ Այստեղ կարող են ինքս սահմանադրական իրավունքի դասընթացներ անցկացնել։ Սա արդեն ինձ թվում է չափը անցնել է։ Ինչ է նշանակում, ես ստեղ կարող եմ դասեր անցկացնել։ Դուք վիրավորում եք այստեղ նստած բոլորին։ Եվ դա անթույլատրելի է։ Ես միստը վարողին կոչ եմ անում, եթե այդպես է շարունակում դադարեցնել ես։ Արդեն լիագումար նիստում արդարադատության նախարարն անձամբ էր եկել ներկայացնելու կառավարության կարծիքը։ Անդրադարձավ նաև պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում տեղի ունեցածին և ևս մեկ անգամ ներողություն խնդրեց իր տեղակալի պահվածքի համար։ Ցանկացած նման մեղադրանքի, նման արտահայտության համար ես կարող եմ հրապարակայնորեն ներողություն խնդրել, դիրքորոշումը այն էր, ինչ որ ասեցի։ Պատգամավորները առաջարկում են, որ գլխավոր դատախազը յուրաքանչյուր տարի մինչև մարտի 1-ը, սակայն ոչ ուշ, քան առաջիկա 4-օրյա նիստերից 5 օր առաջ ազգային ժողով և հանրապետության նախագահին ներկայացնի հաղորդում դատախազության նախորդ տարվա գործունեության մասին։ Հարցը ներկայացնող հանրապետական խմբակցության քարտուղար Հովանես Սահակյանը տեղեկացրեց, որ մինչև 1 ժամ տևողությամբ զեկուցմամբ հանդես է գալու գլխավոր դատախազը։ Առաջարկվող փոփոխություններն ուղղված են դատախազության գործունեության հրապարակայնության և ազգային ժողովի վերահսկողական գործառույթների իրականացման ապահովմանը, ասաց Հովանես Սահակյանը։ Գագիկ Ջանգիրյանին մտահոգել է այն հանգամանքը, որ տվյալ զեկույցի համար գլխադասային հանձնաժողով չի լինելու, որը պետք է եզրակացություն տա։ Մենք պետք է արձանագրենք գլխադասային հանձնաժողովը կամ թեկուզ 2-3 գլխադասային հանձնաժողովները, պետք է արձանագրեն, թե սահմանադրության 103 հոդվածով սահմանված դատախազության լիազորությունների իրականացման առանցին ոլորտներում նախորդ տարիների համեմատ ինչպիսի դրական տեղաշարժեր են արձանագրվել, ինչպիսի, չգիտեմ, բաստողումներ ենք արձանագրել։ Անգամ խորհրդարանական մեծամասնության պատգամավորները դժգոհեցին, որ գլխավոր դատախազի հաղորդումը ընդունվելու է իգիտություն։ Հանրապետական Լևոն Մարտիրոսյանը, ով նախորդին էլ դժգոհել էր կենսաթոշակային կուտակային համակարգի ներդրումից, ասաց, թե կարծիք խորհրդարանը պետք է հայտնի, դրա համար անգամ զուգահեռներ անցկացրեց կառավարության հրաժարականի և նախագահի իմպիչմենտի հետ կապված հարցերի վերաբերյալ խորհրդարանի հավելյալ հնարավորությունների հետ։ Հայաստանի Հանրապետության նախագահին որպես ազգային ժողով կարող ենք իմպիչմենտ հայտարել, այսինքն քվեարկել և զրկել պաշտոնից։ Կառավարությանը կարող ենք անվստահություն արտահայտել, եթե դրա անհրաժեշտությունը կա, ոչ ամեն դեպքում։ Կառավարությունը գալիս է և բյուջե է ներկայացնում, իր ծրագիրն է ներկայացնում, ամեն դեպքում չի, որ մենք քվեարկությամբ ենք դա ավարտում։ Եթե անհրաժեշտություն է լինում, կառավարությունը ինքն է իր վստահության հարցը դնում, կամ պատգամավորները իրենք կարող են դա նախաձեռնել։ Սրանից պետք չի վախնալ։ Իդեպ, երբ քննարկման ընթացքում պարզ դարձավ, որ կառավարությունը կողմ է դատախազության հրապարակային գործունեությանը, այդ փաստը ստիպեց Հովիկ Աբրահամյանին հիշել Հայաստանի երկրորդ նախագահի նախընտրական կարգախոսներից ամենահիշարժանը։ Միասին աշխատեք։ Ասում ենք մտքերի փոխանակության։ Կարեն Մանգասարյան, Վրամ Խանամիրյան, Երկիրն այսօր։